I think the time is coming when the people of Nagorno-Karabakh. Անձամբ ես այն կարծիքին եմ, որ ճիշտ ժամանակն է, որ Արցախի Հանրապետությունը արդեն բանակցային սեղանի շուրջ նստի որպես անկախ պետություն, այսինքն ներկայացնի իր շահերը, չէ որ երբ 1994 թվականին ստորագրվել է զինադադարի մասին համաձայնագիրը, Արցախը եւս այն ստորագրել է եւ կարծում եմ, որ Արցախը բանակցային գործընթացին եւս պետք է մասնակցություն ունենա։ Թարավը սա Միացյալ Նահանգների նախկին դեսպանի Ստեփանակերտում առած միակ քաղաքական հայտարարությունն էր։ Ղարաբաղյան հակամարտության կարգավորման բանակցային գործընթացի մասին հարցին ի պատասխան Էվանսն ասաց, որ ինքը ուղղակի մասնակցություն չունի։ Հետևում է ինչպես ԱՄՆ դեսպան Օրլիկի գործնեությունը, նրան շատ է հարգում, այնպես էլ այդ հարցում Միացյալ Նահանգների գործընկերներին, առանձնացրեց Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովին, ասելով, թե նա միշտ շեշտում է, որ հիմնախնդիրը պետք է լուծվի խաղաղ ճանապարհով։ Ստեփանակերտում լրագրողների հետ շփումներում Ջոն Էվանսը ընդգծեց, որ Արցախում է Հայաստանի Մանուկներ հիմնադրամի աշխատանքների բերումով եւ հիմնադրամի ղեկավար Գարու Արմենի հրավերով նախկին դեսպանը հիմնադրամի խորհրդատունը։ After the events of early April, ապրիլյան իրադարձությունները հատկապես ցանկություն առաջացրին, որ գամ եւ դոկտոր Գարու Արմենի հետ փորձենք հասկանալ, թե ինչպես հիմնադրամի ծրագրերը բերենք Արցախ եւ փորձենք իրագործել այստեղ։ Իհարկե Հայաստանում ԱՄՆ նախկին դեսպանի համար ադրբեջանական սև ցուցակի գոյությունը գաղտնիք չէ, որ ինքը եւս կարող է լրացնել այդ ցուցակը ենթադրելի էր։ Արձագանքելով դիտարկմանը, թե իր արցախյան այց այնու ամենայնիվ քաղաքական տեսանկյունից է մեկնաբանվելու, դեռևս պաշտոնավարման ժամանակ իրերն իրենց անունով կոչելու բնավորություն ունեցող դեսպանը, ում պաշտոնաթողության պատճառը հայտարարություն էր, թե 1915 թվականի իրադարձությունները ցեղասպանություն են, ասաց, որ ինքը հայերի հետ կապերը պաշտոնաթողությունից հետո չի խզել։ Վերջերս Ջոն Էվանսի պարտադրված ճշմարտություն գիրքն է հրատարակվել, որը նվիրված է հայոց ցեղասպանությանը։ The Armenian people have been through Garo Armeni հետ մենք պատրաստ ենք օգնել Արցախի ժողովրդին, քանի որ Արցախի ժողովուրդը ողջ հայ ժողովրդի հետ արդեն 100-ամյակի ինչ անցնում է դժվարությունների միջով։ Գիտենք արդեն ողբերգություններ են եղել, վերջին իրադարձությունները կոփել են ժողովրդին, բայց մենք վստահ ենք, որ միասին կարող ենք ավելի լավ արդյունքների հասնել։ Շեշտեմ, խոսքը հումանիտար շրջանակներում իրականացվելիք ծրագրերի մասին է։ Անկախ այդ ծրագրերի մարդասիրական բնույթից Ադրբեջանն արդեն շտապել է եւ Ջոն Էվանսին ներառել է իր սև ցուցակում։ ԱՄՆ նախկին դեսպանը երեկև այսօր որպես Հայաստանի Մանուկներ հիմնադրամի խորհրդատու հնարավորություն կունենա ավելի մոտիկից ճանոթանալ Լեռնային Ղարաբաղի հետ։ Պատվիրակությունը լինելու է Արցախի շրջաններում, նաեւ այն վայրերում, որոնք տուժել են վերջին ռազմական գործողություններից, հանդիպելու են տարհանվազների հետ։ Լուսինե Ավանեսյան, Մերժան Հայրապետյան, օր